Ոստիկանության Արաբկիրի բաժնի օպերատիվ խմբի ուղեկցությամբ գնում ենք Վահրամ Փափազյան փողոց։ Քրեական հետախույզները պարզել են, որ դեպքը տեղի է ունեցել փողոցի 15-րդ շենքի թիվ 58 բնակարանում։ Այն 5-րդ հարկում է։ Աստիճանահարթակներին արյան հետքեր են։ Արյան հետքեր կան նաև բնակարանի հյուրասենյակում, միջանցքում, անգամ մուտքի դռանը։ Տիրոջ խոսքով բնակարանը վարձով է տվել արտասահմանցի ուսանողների։ Քրեական հետախույզները պարզել են, որ դեպքը տեղի է ունեցել ժամը 21-ի սահմաններում։ Նախնական տվյալներով հանցագործության գործիքը պատժգամբում հայտնաբերված դանակն է։ Կենցաղային հարցից սկսված վեճն ավարտվել էր դանակահարությամբ, 4-ով էին եղել, կասկածյալը փախել էր։ Մյուսն էլ վիրավորներին տաքսիով հասցրել էր Արամյանց բժշկական կենտրոն։ Վիրավորները Իրաքի հանրապետության քաղաքացիներ են։ Ուսից վիրավոր 21-ամյա Մուհամեդին բուժօգնություն էին ցույց տվել Արամյանց բժշկական կենտրոնում։ Կրծքավանդակի ծակած կտրած վերք ստացած 23-ամյա Մուհամեդն էլ շտապօգնության մեքենայով տեղափոխվել էր Էրեբունի բժշկական կենտրոն։ Ըստ բժշկի տեղեկանքի նրանք ի վիճակի չէին հաղորդում տալու։ Ոստիկանների տեղեկություններով նրանց դանակահարել է դարձյալ Իրաքի հանրապետության քաղաքացի 21-ամյա Բլանդ Իմադալդին Ալին, որին հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են։